Բարև ձեզ։ Փետրվարի 22-ին Մոսկվա կինոթատրոնում մեկնարկեց բրիտանական ֆիլմերի 12-րդ փառատոնը։ Այն կազմակերպում են բրիտանական խորհրդի հայաստանյան մասնաճյուղը եւ Հայաստանի Հանրապետությունում Մեծ Բրիտանիայի դեսպանատունը։ Այսօր մեր հյուրերն են բրիտանական խորհրդի հայաստանյան մասնաճյուղի հանրային կապերի պատասխանատու Արևիկ Բադալյանը եւ փառատոնի հյուրերից մեկը ռեժիսոր, բրիտանացի ռեժիսոր Մեթ Հալսը։ Բարև ձեզ, ուրախ ենք ձեզ այստեղ տեսնել։ Արևիկ ջան, փառատոնը 12 տարի է անցկացվում, այսինքն Հայաստանում բրիտանական խորհրդի մասնաճյուղի բացման օրվանից։ Այս տարիների ընթացքում ինչ է փոխվել, աճել է ձեր հանդիսատեսը, լավացել են ֆիլմերը, շատացել են հյուրերը։ Այո, շնորհակալություն հարցի համար։ Բրիտանական ֆիլմերի փառատոնը առաջին ծրագիրներ, որ մենք սկսեցինք Հայաստանում, մեր գրասենյակի հիմնադրումից ի վեր, եւ այս 12 տարիների ընթացքում պետք է ուրախությամբ նշեմ, որ բրիտանական ֆիլմերի փառատոնը դարձել է իսկապես սպասված իրադարձություն մեր հանդիսատեսի համար եւ ինչ ոչ նաեւ մեր մշակութային կյանքում։ Այս տարիների ընթացքում մեր հիմնական նպատակն է եղել ցուցադրել բրիտանական լավագույն կինոարվեստի նմուշները, վերջին տարիների կինոարտադրության նմուշները, եւ մենք միշտ հետամուտ ենք եղել, որպեսզի հայ հանդիսատեսին ներկայացնենք իսկապես լավագույն կինո լավագույն ֆիլմերը, որոնք արտադրվել են վերջին տարիների Միացյալ Թագավորությունում։ Բացի լավագույն այդ ֆիլմերը Հայաստանի հայ հանդիսատեսին ներկայացնելուց, մենք նաև փորձել ենք վերջին տարիներին բրիտանական ֆիլմերի փառատոնը դարձնել հարթակ, որտեղ կբարձրաձայնվեն տարբեր հարցեր եւ պարզապես չի լինի միայն ֆիլմերի ցուցադրման վայր։ Ինչպես գիտեք, նախորդ տարիներին բրիտանական ֆիլմերի փառատոնը միշտ նվիրվել է տարբեր թեմաների, եթե 2 տարի առաջ այն նվիրված էր կանանց հավասարության թեմային, նախորդ տարի ջրային համագործակցությանն էր նվիրված ՄԱԿ-ի կողմից հրճակված տարվան, այս տարի մենք բրիտանական ֆիլմերի փառատոնը նվիրել ենք ներառական եւ հաղորդակցության խնդիրներին, որը նաեւ գերակայություն է մեր գործընկերներից մեկի UNICEF-ի համար, եւ ֆիլմերից մի քանիսը, որոնք փառատոնի ներկայացված են, արծարծում են հենց այդ խնդիրները։ Կարող եք ասել այդ 9 ֆիլմերից, որոնք ցուցադրվելու են, որոնք են վերաբերում այդ թեմային։ Այո, շուտ։ Այսօր ցուցադրվելիք ֆիլմը «Պարզամիջիմը» եւ «Ձայն կորստից հետո», ֆիլմը երկուսը վերաբերում են հաշմանդամություն ունեցող մարդկանց խնդիրներին եւ ցույց են տալիս նրանց ապրելակերպը, նրանց առօրյան եւ իրենց երազանքների հետեւից հասնելու այդ մղումը մեր հասարակությունում, եւ այդ երկու ֆիլմերը վերաբերում են հենց ներառական խնդիրներին։ Բացի այդ, մենք վերջին տարիներին փորձում ենք բրիտանական ֆիլմերի փառատոնը չսահմանափակել միայն մայրաքաղաքում ցուցադրելով, այլ ֆիլմերը ներկայացնել նաև մարզերում։ Այս տարի փառատոնը ցուցադրվելու է Գավառում, Գյումրիում եւ Գորիսում։ Մայրաքաղաքում ցուցադրվելուց հետո այնպես որ մարզերի հանդիսատեսը եւս հնարավորություն կունենա հետեւելու ֆիլմերին։ Ինչպես նաև յուրաքանչյուր տարի մենք փորձում ենք հյուր ընկալել մասնագետների կինոարտադրության ոլորտից, ռեժիսորների, ովքեր կարողանան իրենց փորձը կիսել հայ մասնագետների հետ, եւ ամեն տարի անցկացվում են դասընթացներ ու տարատեսակ մրցույթներ։ Պարոն Հալսը, վարպետության դասը անցկացնելու որքան ես գիտեմ փառատոնի շրջանակներում եւ թեման ներառման խնդիրները, հարցերը կինոյում։ Պարոն Հալս, ձեր ֆիլմը իրական պատմության վրա է հիմնված, եւ ինչպես եք դուք աշխատում դրա վրա, որն է լինելու ձեր գլխավոր մեսիջը ձեր դասախոսության ընթացքում։ The film that I'm here. Ֆիլմը, որ ներկայացնում եմ փառատոնին, կոչվում է Պարզամիտ Ջիմ։ Այն կատարելապես խուլ մարդու մասին է եւ հիմնված է իրական պատմության վրա։ Հերոսը Շոտլանդիայից է։ 1951-ին իր փոքրիկ ձկնորսական գյուղից հեծանիվով ուղևորվում է դեպի Նորվեգիայի ամենահյուսիսային հատվածը, արկտիկական շրջան, եւ փոքրիկ մի գիրք գրել, որի օրինակը 2000 թվականին ինձ ուղարկեց մայրս։ Վերջին 13 տարիներին ես աշխատում էի այս ծրագրի վրա եւ վերջապես ավարտեցի ֆիլմս։ Այդ ընթացքում գիտակցեցի, որ այս մարդու, Ջեյմս Դաֆի անցած ուղին եւ այդ բացարձակ խուլ մարդու աշխարհընկալման ճանապարհը հասկանալու համար ես պետք է Մեծ Բրիտանիայում կապ հաստատեի խուլերի համայնքի հետ։ Այնպես որ ես նշանների լեզվի որոշ դասընթացներ անցա եւ կապ հաստատեցի խուլ ռեժիսորների հետ։ Սա ինձ իսկապես պատկերացում տվեց կինոաշխարհին ու ֆիլմարտադրությանն այլ հայացքով, խուլերի տեսանկյունից նայելու համար։ Դասերից մեկը, որ քաղեցի, այն է, որ պատմության վիզուալ ներկայացումը շատ կարևոր գործոն է։ Եթե գործս լավ եմ արել, ապա Պարզամիտ Ջիմը որպես ֆիլմ հենց դա է վկայում։ Ուսանողներին ուզում եմ օգնել հասկանալ, որ ոչ բոլոր ֆիլմերը պետք է ծանրաբեռնված լինեն խոսակցական լեզվով գրված երկխոսություններով։
Եվ որ կինոն նաև պատմությունների վիզուալ ներկայացումն է, ինչպես նաև հնչյունային բաղադրիչի ստեղծագործաբար օգտագործումը։ Սրանք են այն ոլորտները, որոնց վրա նրանց կարաչարկեմ կենտրոնանալ։ Դա կանեմ նրանց տալով գործողությունների խիստ սահմանափակ շրջանակ, որպեսի ընդունեն ստեղծագործական սահմանափակումների գաղափարը որպես դրական գաղափար, և որպեսի խոչընդոտները որպես խնդիր չընկալեն, այնպես, ինչպես այս տղան, որն իր խուլ լինելու հանգամանքը խոչընդոտ չհամարեց, ճամփորդելու, արկածախնդրության և շփվելու համար։ Նա շատ մարդամոտ անձնավորություն էր, այսպիսով սա մի կերպար է, որն իրականացնում է իր մտադրությունը անկախ անձնական սահմանափակումներից։ Ես լսելու ունակության պոշտված մարդ ներգրավվեցի լսողական սահմանափակումներ ունեցող մարդու պատմության մեջ, և դա դրսևորվեց ֆիլմ արտադրության մեջ։ Դա իմ ծրագիրն էր։ Ֆիլմը խաղարկային է, և ձեր հերոսը գլխավոր դերակատարը, եթե չեմ սխալվում, նույնպես չի լսում։ Նրան կներկայացնեք, ինչպես էր նա վերաբերվում աշխատանքին։ The lead male who plays գլխավոր դերակատարը, որը խաղում է Պարզամիտ Ջիմի կերպարը, Սեմուել Դորն է։ Նրան հանդիպել եմ 2001-ին Խուլերի կինոփառատոնում։ Այդ ժամանակ նա խաղում էր BBC-ի Խուլերի մի ծրագրում, սերիալում, որտեղ դերասանական կազմը խուլերից էր բաղկացած, և ֆիլմն ամբողջովին նշանների լեզվով էր։ Ես նրա հետ զրուցեցի ու առաջարկեցի խաղալ այս ֆիլմում, և նա համաձայնեց։ Նա շատ օգնեց ինձ պատկերացում կազմել խուլերի փորձառության մասին։ Սամուելի դեպքում հետաքրքիրն այն է, որ նա խլացել էր շատ փոքր հասակում, այսինքն ծնողները լսողական խնդիր չունեին։ Նրան բնութագրում են որպես երկու աշխարհի, խուլերի և լսողների աշխարհի մասնիկ, այնպես որ նա իսկապես ի վիճակի էր ըմբռնել պատմությունը երկու կողմից էլ։ Հետաքրքիր է նաև, որ այժմ ինքն էլ ռեժիսոր է, այնպես որ մասնագիտական մակարդակում մենք կարողանում էինք քննարկել որոշ տեսարաններ։ Ես նրան շատ երախտապարտ եմ։ Չգիտեմ, արդյոք Հայաստանում ևս այդպես է։ Խուլերի աշխարհը շատ քաղաքակացված է, առկա են հասանելիության, լեզվի, նշանների լեզվի պահպանման բազմաթիվ խնդիրներ։ Այսպիսով ես իսկապես ունեի մեկի կարիքը, որը կօգներ նավարկել այս զգայուն ոլորտում, հատկապես հիմա, կոլխեարի իմպլանտների ստեղծման պարագայում։ Ի վերջո ամեն ինչ հանգեցնում է լեզվին։ Խուլ շատ մարդկանց համար կարևոր է նշանների լեզուն պահպանելն է, որպես մշակութային միություն։ Այսպիսով կարելի է ասել, որ նա ֆիլմի հաջողության բանալին է։ Սցենարը 51 թվականի պատմության հիման վրա է գրված։ Շոտլանդիան ներառման հարցերում շատ առաջ է գնացել, երկար ճանապարհ է անցել 51 թվականից սկսած։ Ինչու դուք որոշեցիք այդ հին պատմությունը վերցնել, և հիմա մեր երկիրը և մեր պես երկրները, զարգացող երկրները նոր են սկսում անցնել այդ ճանապարհը, ինչ եք կարծում այդ ֆիլմը, ինչ կտա մեր հանրությանը, մեր պես երկրներին, ինչ կասի։ Պիտի ասեմ, որ հյուսիսային Շոտլանդիայում գտնվող այդ գյուղում, որտեղից ֆիլմի հերոսն էր, հենց տեղացիների նկարագրությամբ 1951-ին կյանքը ճիշտ այնպիսին էր, ինչպես օրինակ 30 տարի առաջ, այսինքն այս պատմությունը կարող էր նույնիսկ 1920-ականներին վերաբերել, քանի որ այնտեղի համայնքը շատ մեկուսացված է։ Կարծում եմ, ինձ այս պատմության մեջ ամենից շատ հետաքրքրեցին հաղորդակցության հզորության, շփման մեջ անվախ լինելու գաղափարները։ Մի կողմից Ջեյմս Դաֆին շատ խիզախ էր, սակայն մյուս կողմից նա ստիպված եղավ երկար ճանապարհորդություն սկսել սեփական համայնքը գտնելու համար։ Նրա գյուղում խուլ մարդիկ շատ չէին, ուսման հնարավորություն չկար, նա օտարացված էր հասարակության կյանքից, ինչպես երևի պատահում է նաև Հայաստանում։ Նրա պատմությունն ասում է մեզ, որ մարդը կարող է գտնել իրեն շփման միջոցով։ Վերադառնալով այն գաղափարին, որ ամեն ինչ ի վերջո հանգեցնում է լեզվին, եթե Հայաստանում առկա է նշանների լեզուն, ապա պետք է այն գնահատել և պահպանել։ Եթե այն դասավանդվեր դպրոցներում, որպեսի լսող և խուլ մարդիկ կարողանային շփվել, և վերջինները չզգային, որ ստիպված են մասնակցել նորմալ դառնալու գործընթացին։ Շփումն է բանալին։ Օրինակ, ես այստեղ գնացի շուկա և կարողացա առանց բարերից կարչելու, նշանների և ժպիտների միջոցով շփվել մի տարեց կնոջ հետ, որը բռնիչներ էր վաճառում։ Մենք իրոք շատ հաճելի զրույց ունեցանք և նույնիսկ կատակեցինք։ Խոսքն այն մասին է, որ նման վերաբերմունքը պիտի քաջալերվի, պետք չէ պատնեշներ կառուցել, ստեղծագործական միտքը կարող է օգնել քանդել դրանք,
Երկու կողմում էլ մարդիկ դեռ շատ բան ունեն սովորելու։ Վարպետության դասի վերջում, որքան ես գիտեմ, ուսանողները պետք է ֆիլմեր ստեղծեն կամ հոլովակներ։ Ինչ եք անելու այդ հոլովակների հետ և արդյոք նման արտադրանք եղել է անցյալ տարիների փառատոների ընթացքում և ինչ ճանապարհ են դրանք։ Այս տարի փառատոնի ընթացքում կազմակերպվել են մի շարք մրցույթներ, որոնցից առաջինը հենց Mental Health-ի դասընթացի ավարտին երեխաները պետք է նկարահանեն մեկրոպեանոց փոքրիկ ֆիլմեր իրենց բջջային հեռախոսի միջոցով և այնտեղ ներկայացնեն այն ամենը, ինչ սովորել են դասընթացների ընթացքում, այդ թվում նաև ինչպես պետք է ներկայացնեն ներառական և հաղորդակցության խնդիրները, այնուհետև մրցույթ է տեղի ունենալու և լավագույն 3-ը պարգևատրվելու են։ Ամենայն հավանականությամբ այդ ֆիլմերը կտեղադրվեն YouTube-ում, որպեսզի ավելի հասանելի լինեն, որովհետև կարծում եմ իսկապես հրաշալի բաներ կստացվեն, և ես կցանկանայի նշել մեր մյուս մրցույթների մասին, երկրորդ արդեն ավանդական դարձած գրախոսականի մրցույթն է, երբ մենք խնդրում ենք, որպեսզի ֆիլմ դիտողները ներկայացնեն ֆիլմերի վերաբերյալ իրենց գրախոսականները, և պետք է նշեմ, որ արդեն մենք ստանում ենք այս տարիների ընթացքում բավականին բարձր պրոֆեսիոնալ մակարդակի գրախոսականներ, և սա ոչ միայն մրցույթ է, որը պետք է մեկ անգամ ևս ստիպի մտածել ֆիլմերի մասին, այլ նաև որոշակիորեն զարգացնի գրախոսական այդ արվեստը Հայաստանում, և պետք է նշեմ, որ իսկապես ստանում ենք լավ գրախոսականներ, և երրորդ մրցույթը, որ մենք այս տարի իրականացնում ենք, կոչվում է մեզ հետ մեր կողքին, անցկացում է մեր Facebook-յան զանգվածի համար, և խնդրում ենք, որպեսզի նրանք ներկայացնեն լուսանկարներ, ներկայացնելով մեր հասարակությունում սոցիալական տարբեր խոցելի խմբերի ներառումը, ինտեգրումը մեր հասարակությունում լուսանկարի միջոցով։ Հուսանք լավ կանցնի փառատոնը, շնորհակալություն, որ եկաք մեզ մոտ։ Մենք զրուցում էինք բրիտանական ֆիլմերի 12-րդ փառատոնի մասին, և մեր հյուրերն էին Հայաստանում բրիտանական խորհրդի մասնաճյուղի հանրային կապերի պատասխանատու Արևիկ Բադալյանը և փառատոնի հյուր ռեժիսոր Մեթաուսը։ Հիշեցնեմ, որ այսօր Մոսկվա կինոթատրոնում ժամը 17:00-ին կցուցադրվի Մեթաուսի «Պարզամիտ Ջիմը» ֆիլմը, և 20:00-ին այն կցուցադրվի հայերեն ենթագրերով, չմոռանաք գնալ և տեսնել։ Շնորհակալություն, որ հետևում եք Սիվիլնետին, տեսնում եք։